2011 թվականի հունիսին Խաղաղության կորպուսի 12 կամավորներ տարբեր տարիքի էթնիկ խմբի եւ աշխատանքային փորձի բաժանվեցին 6 հոգանոց 2 թիմերի։ Մի խումբը քայլեց հայ-վրացական հյուսային սահմանից, իսկ մյուսը հայ-իրանական հարավային սահմանից։ Հետագա 17 օրերին յուրաքանչյուր թիմ քայլեց 275 կիլոմետր, անցնելով տարբեր գյուղերով, քաղաքներով, հասնելով Եղեգնաձոր, Վայոց ձորի մարզ։ Ամենը կարևոր նպատակ այսօր, որ պարապել երեխաներ առողջ ապրելակերպի մասին։ Մենք ուզում ենք օրինակ ծառայել իրենց համար։ Հա, մենք ուզում ենք, որ երեխաները առողջ ապրեն, երկար ապրեն, և ուզում ենք ծույլ տանք, ոնց կարող են ապրել։ Դրա համար մենք քայլում ենք այսքան երկար, և այս 10 ենք տալիս, որ իմանան ինչքան կարող են ապրել և ոնց կարող են ապրել լավ, շատ առողջ։ Քայլելու հետ մեկտեղ կամավորները բաժանեցին հազարավոր տեղեկատական նյութեր երեխաների առողջության վերաբերյալ, ուշադրություն դարձնելով ճիշտ սննդի, ֆիզիկական վարժությունների, ծխախոտից և օքիլից խմիչքներից խուսափելու վրա։ Խաղաղության կորպուսի և հայկական կարմիր խաչի ընկերության կամավորները, համագործակցելով տեղական համայնքների անդամների և հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ, 11 համայնքներում մարաթոն քայլքի շրջանակներում անցկացրեցին մեկօրյա ինտերակտիվ սեմինարներ միջին դպրոցի աշակերտների համար։ Թիմը նաև բաժանեց բրոշյուրներ Հայաստանում հայկական կարմիր խաչի ընկերության և խաղաղության կորպուսի գործունեության մասին և բացատրեց, թե ինչպես օգտվել նրանց ռեսուրսներից։ B2B-ն օրինակ ծառայեց, թե ինչպես կարելի է օգտագործել մարաթոն քայլքը որպես խորհրդանիշ ընդհանուր առողջության պահպանման և դրա դերն ու նշանակությունը մարդկանց համար կարևորելու համար։ Ծրագրի մասնակիցներին հաջողվեց իրականացնել ծրագրի նպատակները և արձանագրել. Երեխաների շրջանում կա հետաքրքրության աճ առողջ ապրելակերպի, այդ թվում պատշաճ սննդակարգի վարժությունների կարևորության, չծխելու կամ չխմելու օգուտների վերաբերյալ։ Համայնքի անդամների շրջանում կա հետաքրքրվածություն Հայաստանում գործող մարդասիրական կազմակերպությունների մասին, մասնավորապես Խաղաղության կորպուսի և հայկական կարմիր խաչի ընկերության մասին, առկա է համագործակցություն տարբեր կազմակերպությունների միջև խթանելու համար երեխաների առողջությունը սահմանից սահման ծրագրի շրջանակներում։ 2011 թվականի օգոստոսին կամավորները վերադարձան այդ տարածքները, հանդիպեցին երիտասարդության հետ, հավաքեցին այդ օրագրերը և մրցանակ ֆուտբոլի գնդակ տվեցին լավագույն օրագիրը ունեցած աշակերտին։ Հիմնականում դա կապված է առողջ ապրելակերպի հետ, օրինակ սննդամթերքներից պետք է շատ օգտագործել բանջարեղեն, մկատնամթերքներ, իսկ ծխելը շատ վնասակար է առողջությանը, ալկոհոլը նույնպես, և դրանք խաթարում են մեր օրգանիզմի առողջ զարգացմանը։ Սովորեցինք, թե ինչպես պետք է շրջապատին ստիպենք, որպեսզի նրանք մեզ թույլ տան առողջ ապրել։ Եթե օրինակ մեր մոտ ծխում են, պետք է այնպես անել, որ այդ մարդը, այդ անձնավորությունը դադարի ծխել, որպեսզի և մեզ է վնաս տալիս, և իրեն։ Մենք համարվում ենք պասիվ ծխողներ, ինքը ակտիվ ծխող, բայց մեզ ավելի վնաս է տալիս, քան իրեն։ Սննդամթերքի հարցում շատ զգույշ պետք է լինել, պետք է հիգենայի կանոններին հետևել, պետք է լվացվել ուտելուց առաջ, խաղալուց հետո, երբ մտնում ես տուն, պետք է ունենալ այն պարագաներ, որ պետք է քեզ, օրինակ լվացվելու համար պետք է ձեռքը թրջել, լվացվել, չէ՞, և ընթացքում պետք է նաև օգտագործել օճառ, ոչ թե թրջել ձեռքերը և սրբել, որպեսզի մանրաները ոչնչանան։ Սննդամթերքը պետք է պահել սառնարանում, մանրաները այդ ժամանակ չեն բազմանում, ոչնչանում են, իսկ սառնարանում պահվել ժամանակ նաև սնունդը չի փչանում։ Ալկոհոլի մասին կասեմ, որ ալկոհոլը ընդհանուր առմամբ չարաշահումն է վնաս, որովհետև եթե չափավոր ես օգտագործում, այն հիմնականում քեզ վնաս չի տալիս։ Եվ ծխախոտի մասին, ծխախոտը մարդու առողջ զարգացմանն է, առողջ զարգացումը կանխում է, և պետք է հիմնականում այնպես անել, որպեսզի դու չծխես, իսկ եթե դու չծխես, ավելի քո, օրինակ, ընտանիքում եթե ծխող մարդ կա, պետք է ասես, որ չծխի, եթե ծխող մարդը չի ծխում, դադարում է ծխելը, դադարեցնում է ծխելը, նա ավելի առողջ է լինում, նաև խթանում է մեր առողջության պահպանմանը։
եթե չենք ծխում, մեր նաև բյուջեն է հարստանում, օրինակ Հայաստանը աշխարհում Եվրոպայում առաջին տեղն է, Եվրոպայում առաջին տեղն է գրավում ծխելու մակարդակով, ճիշտ է, ինք փոքր պետություն է, սակայն այդ վարկանիշով ամենա առաջին է, թեկուզ եւ դա վատ վարկանիշ է։ Դասընթացները շատ հետաքրքիր էին, շատ կարևոր են երեխաների համար առողջ ապրելակերպի եւ ծխախոտի մասին, քանի որ արդեն բարձր դասարաններում որոշ տղաներ սկսել են ծխել եւ որոշ փոքր տարիքից էլ շատ կարևոր է իմանալ առողջ ապրելակերպի մասին։ Շատ շնորհակալ են խաղաղության կորպուսի կամավորներին եւ բոլոր մեր դպրոցի ուսուցիչներին եւ աշակերտներին, որ հարգեցին մարդկանց, ովքեր կազմակերպել են եւ եկան, մասնակցեցին, շատ հետաքրքիր էր, շնորհակալ ենք, որ ներգրավեցին մեզ։